Ադրբեջանի նախագահը 4 օր է փնտրում է իր արտաքին գործերի նախարարին։ Աշխատասենյակում էլ Մար Մամեդյարովին չգտնելուց հետո Ալիևը իմացել է, որ Մամեդյարովը տնից է աշխատում։ Ես չկարողացա գտնել արտաքին գործերի նախարարին։ Ես հարցրեցի Ալի Ասադովին, որտեղ է նա, ինչ են ասել քեզ, ասա։ Մամեդյարովն ասաց, որ նա աշխատում է տնից։ Ես զանգահարեցի նրան, պահանջեցի ասել ինձ ժամ առ ժամ իր գտնվելու վայրերը։ Նա նաև ասել է, որ աշխատել է տնից, որ լսել է Հայաստանի հետ սահմանին տեղի ունեցող իրադարձությունների մասին ցերեկվա ժամը 3-ին։ Կառավարության հերավարնիստի ժամանակ Ալիևը հայտարարել է, որ հուլիսի 12-ից կառավարության ամբողջ կազմը արտակարգ ռեժիմով է աշխատում առավոտից գիշեր, իսկ Մամեդյարովը չկա ու չկա։ Խաչելար բաշ Վարչապետը աշխատանքի է, ես աշխատում եմ մինչև առավոտ։ Պաշտպանության նախարարը, գլխավոր շտաբի պետը, ինչպես նաև պետական անվտանգության ծառայության պետը, ներքին գործերի նախարարը, արտաքին հետախուզության ծառայության և ազգային անվտանգության խորհրդի քարտուղարը աշխատում են մինչև առավոտ։ Լրագրողները Մամեդյարովից միայն կարճ արձագանք են ստացել. «Իսեր Ալլահի, դադարեցրեք, ուրիշ հարց չունեք»։ Սա հրաժեշտի տեքստ է, նկատեցին լրատվամիջոցները և գրեցին. Մամեդյարովի հրաժարականը չի ուշանա։ Եվ իսկապես, մի քանի ժամ անց հայտնի դարձավ, որ Մամեդյարովին արտգործնախարարի պաշտոնում փոխարինելու է կրթության 47-ամյա նախարար Ջեյհուն Բայրամովը։ Հենց Ալիևի այդ հայտարարությունը կարծես թե մատնում էր Ալիևին, որ կամ ադրբեջանական կառավարությունը, որ իրականում արտգործնախարարը վաղուց գիտեր իր ճամպրուկային իրավիճակի մասին և նա պարզապես որոշել էր պատժել և չաշխատել։ Ադրբեջանական լրատվամիջոցները գրում էին, որ Ալիևը վաղուց էր ուզում ազատվել 16 տարվա արտգործնախարար Մամեդյարովից, նաև պաշտպանության նախարար Զաքիր Հասանովից։ Նախագահը սիրում է բարձր պաշտոնները վստահել կնոջ հարազատներին, Փաշաևների կլանի ներկայացուցիչներին։ Ադրբեջանագետ Կարեն Հովանիսյանի խոսքով Հասանովն ու Մամեդյարովը թիրախում են հայտնվել, քանի որ դեմ են Փաշաևների իշխանության գալուն։ Մտավախությունը կարծես թե այս երկու կարևոր ֆիգուրների հենց այն էր, որ Ալիևների իշխանության տապալումից հետո, երբ որ Փաշաևները կգան, Ադրբեջանում իրենք չեն ունենա այն դիրքը, որը որ հիմա ունեն։ Եվ այս բախումը ոչ թե Ալիևի հետ է, ըստ էության, կարծես թե առաջին պլանում Ալիևն է գտնվում, բայց իրականում Ալիևի չէ այս բախումը, այլ թաքնված ըստ վերային իշխանության, այսպես ասենք, տվյալ դեպքում Փաշաևների հետ։ Այն, որ Մամեդյարովը հավաքելու է ճամպրուկը, կանխատեսվում էր դեռ շաբաթներ առաջ, երբ Ադրբեջանի պետական անվտանգության ծառայությունը մտավ արտգործնախարարություն ու ձերբակալեց Էլմար Մամեդյարովի մտերիմ Ֆարհադ Մոլլազադեին, նախարարության գործերի կառավարման վարչության պետին։ Ադրբեջանական բանակի հանդուգն հարձակումների տապալման համար Ալիևը քավության նոխազներ է փնտրում, օգտագործում է առիթը, որ հերացնի ճանապարհից նրանց, ովքեր չեն ողջունում Փաշաևների մուտքը կառավարություն։ Պարզապես կարծես թե այս պարագայում համընկավ ամեն ինչ տվյալ դեպքում, և կարծես թե հենց Ալիևը այս կերպ փորձեց ազատվել բոլոր նրանցից, ովքեր որ համարվում են նաև այսօրվա իշխանության համար վտանգավոր։ Վերջի վերջո պետք է հասկանանք, որ թե Զաքիր Հասանովը, թե Մամեդյարովը կարևոր նշանակություն ունեցող գերատեսչություններ են ղեկավարում և շատ երկար տարիներ են ղեկավարում և այնտեղ ունեն իրենց ազդեցությունը, իրենց լծակները և կարող են շատ լուրջ հակազդեցություն ունենալ Ալիևին։ Լիլիթ Սարգսյան, Միլենա Պողոսյան, Հայլուր։